Եղանակային կտրուկ փոփոխությունների ու մթնոլորտային բուռ ընտանումների շրջանում հատկապես սրվում են սիրտանոթային հիվանդությունները, որոնք նաև արդեն երիտասարդանալու տենդենց ունեն։ Մենք հպարտանում ենք, որ ունենք զարգացած սիրտանոթային վիրաբուժություն մեր երկրում, սակայն միևնույն ժամանակ աճեն արձանագրել սրտային հիվանդություններն ու սրտամկանի ինֆարկտի դեպքերի քանակը։ Ինչպես կարելի է կանխարգելել նման հիվանդությունները, արագ արձագանքման ինչ տարբերակներ են առաջարկում մեր երկրում ողբերգական ավարտից խուսափելու համար։ Այս եւ այլ բազմաթիվ հարցերի պատասխանները ստանալու ակնկալիքով այս շաբաթ Բիոռիթմի մեր տաղավարում հյուրընկալել ենք Երևանի բժշկական կենտրոնի անհետաձգելի սրտաբանության բաժնի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր, սրտաբան Համլետ Հարիապետյանին։ Բարև ձեզ, բժիշկ, ամենուր դուք առնչվում եք սրտի հետ կապված անհետաձգելի լուծում ունեցող պացիենտների հետ, ինչպիսին է այսօր պատկերը Հայաստանում։ Ցավոք, սրտի սիրուսը Հայաստանի Հանրապետությունում սիրտանոթային հիվանդությունները միտում չունեն նվազելու։ Մոտավորապես ամեն 4-5-րդ մեծահասակ բնակիչը Հայաստանի Հանրապետության տարապում է այս կամ այն սիրտանոթային հիվանդությամբ։ Այսինքն ընդհանուր առմամբ մոտ 500.5 միլիոն մարդ Հայաստանում տարապում է սիրտանոթային այս կամ այն հիվանդությամբ։ Միաժամանակ նկատվում են նաև հիվանդությունների երիտասարդացում։ Մեր աշխարհագրական դիրքը ինչ-որ չափով նպաստում է սրտային հիվանդությունների առաջացմանը։ Որպես այդպիսին, կարծում եմ ոչ։ Ավելի շատ մեծ նշանակություն ունեն այլ գործոններ։ Իհարկե դա ոչ թե մեր աշխարհագրական դիրքով, այլ մեր կենցաղով, մեր սովորույթներով, մեր տրադիցիաներով պայմանավորված որոշ հանգամանքներ, դա որոնք առնչվում են մեր ապրելակերպին, ցավոք սրտի ոչ այդքան նպաստող առողջ լինելուն եւ սնունդին։ Իհարկե նշանակություն է ստանում նաեւ ժառանգական գործոնը, որը առաջացնում է այս կամ այն սիրտանոթային հիվանդության նկատմամբ նախատրամադրվածություն եւ համապատասխան կյանքի պայմանների առկայության դեպքում կենսաձևի առկայության դեպքում նրանք այդ հիվանդությունները դրսևորվում են, եթե հատվյալ անձի մոտ կա հակվածություն սիրտանոթային հիվանդության նկատմամբ, որը գալիս է իր ծնողներից։ Այսօր մարդիկ շատ են դիմում ստենդավորման նպատակով, երբ է ցուցված տվյալ միջամտությունը։ Ստենդավորումը դա ինվազիվ միջամտություն է, այսինքն արյունային ներանոթային միջամտություն է, որի օգնությամբ լայնացվում են սիրտը սնուցող անոթները, որոնց խցանումը կամ նեղացումը բերում է սրտի իշեմիկ հիվանդության, եւ հաճախ անհրաժեշտ է լինում դիմել այս բուժման ձևին, որպեսզի հիվանդը չտանի սրտամկանի ինֆարկտ կամ չկրկնվի այդ պրոցեսը հետագայում։ Առավել հաճախ ձեր պրակտիկայում որ հիվանդություններն են հանդիպում սրտային սրտանոթային հիվանդությունների հետ կապված։ Իհարկե ամենատարածվածը եւ ամենավտանգավորը դա սրտի իշեմիկ հիվանդությունն է, եւ նրա ամենասուր եւ ծայրահեղ տարբերակը դա սրտամկանի սուր ինֆարկտն է։ Բավական տարածված անոթային հիվանդություններից նաեւ հիպերտոնիկ հիվանդությունը կամ զարկերակային գերճնշումը, որը հանդիսանում է նաեւ այդպես այս սրտի իշեմիկ հիվանդության ռիսկի գործոններից մեկը, ի վերջո կարող է նպաստել սրտի իշեմիկ հիվանդության զարգացմանը։ Սրտի իշեմիկ հիվանդությունը դա սրտի անոթների, սիրտը սնուցող անոթների նեղացման կամ այլ պատճառներով սրտի սնուցման խանգարումն է։ Նպաստում է այս ամենի զարգացմանը նաև շաքարային դիաբետը, խոլեստերինի բարձր մակարդակը արյան մեջ, ավելորդ քաշը, քիչ շարժունակությունը, կենսաձևը, ուտելիքի եւ այլ չարաշահումները, եւ այս բոլորը հանգեցնում են ընդհանուր անոթային լուրջ խանգարումների, այդ թվում ինչպես նշեցի սրտամկանի ինֆարկտ, քրոնիկ սրտի իշեմիկ հիվանդություն, այդ թվում նաև ինսուլտ։ Մարդում քանի անգամ կարելի է կատարել ստենդավորում։ Որևէ սահմանափակում չկա։ Դա կախված է տվյալ հիվանդի մոտ առկա հիվանդությունից, ցուցումներից, եւ այսպիսի սահմանափակում ներկա արդի պայմաններում չկա։ Նախկինում իհարկե ստենդավորում, երբ որ անհրաժեշտ է լինում ստենդավորել կամ նեղացած է մի քանի միջակ անոթներ կամ մի քանի տեղեր նեղացած սրտամկանը սնուցող անոթը, այդ դեպքում առավել հաճախ դիմում էին բաց վիրահատության, արտոկորոնար շունտավորման։ Բայց միտումը ներկայումս բժշկագիտության սրտաբանության այնպիսին է, որ գերադասվում է կատարել ավելի շատ քանակի ստենտավորումներ եւ չդիմել բաց վիրահատության, իհարկե եթե պրոգնոզի տեսակետից ավելի բարենպաստ չէ բաց վիրահատությունը։ Միշտ տվյալ դեպքում է որոշում, որ ճանապարհով գնալ։ Հաճախ պետք է լինում միայն դեղորայքային բուժումը շարունակել, բայց դա ցույց է տալիս տվյալ հիվանդի վիճակը, ցուցումները։ Իսկ Հայաստանում քանի տարի է որ կատարվում է ստենդավորում։ Մոտ 1.5 տասնամյակ Հայաստանում կատարվում է ստենդավորում,
Եվ եթե նախկինում միայն մեկ կենտրոնում էր, դա սկսվեց դա միայն մեկ կենտրոնում, այժմ գործում են 6-7 լիարժեք կենտրոններ, որտեղ կատարվում է սրտի անոթների ստենտավորում։ Այսօր ստենտավորումը բավականին թեթև են մարդիկ տանում, քան բաց վիրահատությունը սրտի, ինչով է դա պայմանավորված եւ հատուկ խնամ կարծոք պահանջում են ստենտավորման ենթարկված մարդիկ, թե ոչ։ Իհարկե, բնականաբար ստենտավորման ժամանակ միջամտության ծավալը շատ ավելի փոքր է, ավելի քիչ տրավմատիկ է այդ միջամտությունը, այդ վիրահատությունը, որովհետեւ չի կատարում կրծքավանդակի բացում, կատարվում է ներանոթային միջոցով վիրահատությունը եւ հիվանդի պատճառում է մինիմալ տրավմա։ Վերականգնումը բնականաբար շատ ավելի հեշտ է, քան բաց աորտոկորոնային շունտավորման վիրահատությունից հետո։ Սակայն պետք է նշեմ, որ եւ անպայման սա ուզում եմ ընդգծել, որ դա լինի սրտամկանի ինֆարկտի սուր շրջանում կամ քրոնիկ դեպքերում, երբ կատարվում է ստենտավորում, դա չի նշանակում, թե հիվանդը լիարժեք բուժվում է, նրա մոտ մնում է սրտի իշեմիկ հիվանդություն ախտորոշումը եւ հիվանդը պարտավոր է հետազոտվել եւ շարունակել իր դեղորայքային բուժումը անորոշ ժամանակ, շատ երկար ժամանակով։ Կան դեղորայքներ, որոնք ստանում են նրանք խավիթյան ամբողջ կյանքում, կան դեղորայքներ, որ բժիշկը որոշում է նշանակել ինչ որ ժամանակով։ Ամեն անատական դեպքերում որոշում կատարում է ցուցումների։ Իսկ ստենդավորված հենց հիվանդների հետ կապը ինչպես է պահում հետագա շփման համար։ Ինչ վերաբերում է ստենտավորված հիվանդների մեր կլինիկայում ինչպես ենք մենք վարում, ապա կարող եմ ասել, որ առնվազն 3 ամիս նրանք ստենտավորումից հետո գտնվում են մեր կլինիկայի մասնագետների հսկողության տակ, ընդ որում ուզում եմ ընդգծել բացառապես անվճար հիմունքներով։ Այդ 3 ամսվա ընթացքում նրանք գալիս են հետազոտությունների, կլինիկական ստուգումների եւ ըստ այդ ստուգումների արդյունքների կատարում են շփումներ նրանց դեղորայքային բուժման մեջ։ Եթե անհրաժեշտ է լինում կատարել կրկնակի կորոնարոգրաֆիա, այսինքն նկարել այդ ստենտավորված եւ մնացած անոթները, ապա բնականաբար դա նաեւ մտնում է այդ ծրագրի մեջ, մենք կատարում ենք այդ եւս անվճար հիմունքներով։ Բոլոր հիվանդների համար բացվում են անհատական քարտեր եւ նրանց ամբողջ այդ հիվանդության պատմությունը, հետազոտությունների արդյունքները այդ ամենը պահպանվում է մեզ մոտ եւ մենք այդ բոլորը վերահսկում ենք։ Լավ, իսկ ինչ պետք է անի մարդ, որպեսզի խուսափի սրտանոթային հիվանդությունների հետ կապված խնդիրներից։ Ես շատ կարևորում եմ եւ շատ ակտուալ է Հայաստանի պայմաններում դա պրոպագանդել առողջ ապրելակերպ։ Ցանկացած անհատ, ում մոտ հատկապես կա ժառանգական գործոնը, ով այս կամ այն աշխատանքի բերումով կամ այլ պատճառներով առնչվում է, ուրեմն, ստրեսների հետ, նրա ֆիզիկական ակտիվությունը սահմանափակված է օրվա ընթացքում իր ռեժիմի պատճառներով, պարտադիր պետք է անցնեն պրոֆիլակտիկ հետազոտություններ եւ խուսափեն այն բոլոր գործոններից կամ նվազեցնեն այն բոլոր գործոնները, որոնք կարող են բերել սրտի իշեմիկ հիվանդության առաջացման։ Այսինքն, ծխելը առաջին հերթին, որը ցավոք սրտի լիարժի, որի դեմ ցավոք սրտի լիարժեք պայքար մեր երկրում չի կատարվում, ի տարբերություն եվրոպական զարգացած երկրների, այնուհետև ավելորդ քաշը, խոլեստերինի մակարդակի վերահսկումը արյան մեջ, ֆիզիկական ակտիվության, պարբերաբար ֆիզիկական ակտիվություն ունենալը շաբաթվա ընթացքում մի քանի օր որոշակի ժամանակով հստակ, այս բոլորը իհարկե պետք է պահպանել, որպեսզի նվազեցնել, մինիմալիզացնել սրտի իշեմիկ հիվանդության առաջացումը տվյալ անհատի մոտ։ Կրկնում եմ, հատկապես այն անձանց մոտ, որոնք ունեցել են իրենց ժառանգականության մեջ նման դեպքեր, անոթային որևէ հիվանդություն։ Կա կարծիք, որ կանայք ավելի քիչ են տանում սրտանոթային հիվանդություններ, քան տղամարդիկ։ Դուք կիսում եք որպես մասնագետ այդ կարծիքը։ Նու դա անհատական կարծիք չի կարող լինել, դա ստատիստիկա է։ Իսկապես ստատիստիկան ցույց է տալիս, որ սրտի իշեմիկ հիվանդության, մասնավորապես սրտամկանի ինֆարկտով կանայք մի քանի անգամ, նույնիսկ 3-4-5 անգամ ավելի հազվադեպ են հիվանդանում, քան տղամարդիկ։ Տղամարդիկ ավելի հակված են սրտանոթային հիվանդությունների, դա նրանց ժառանգական գենետիկական բնույթի մեջ է դրված։ Այդ պատճառով եւ արական սեռը համարվում է որպես ռիսկի գործոն այս հիվանդությունների առաջացման։ Եվ այն գործոնները, ռիսկի գործոնները, որոնք մենք ունենք, որոնց մասին տեղյակ ենք, մենք կարող ենք փոխել նրանք, պետք է փոխենք նրանք, որոնք կարող ենք փոխել։ Այսինքն դա ծխելն է թողնել, ավելորդ քաշից ազատվել եւ 60 օրույթները,
ճիշտ ձևով ապրել, բայց մենք չենք կարող փոխել սերը բնականաբար։ Եվ արական սերը ինքը արդեն հանդիսանում է ռիսկի գործոն։ Նրանք ավելի հաճախ են հիվանդանում, բայց պետք է նշեմ, որ կանայք ավելի ծանր են տանում և նրանց մոտ հիվանդությունը ավելի անբարի նպաստ ընթացքի ունենում։ Ինչով է պայմանավորված վերջին շրջանում հատկապես արտահայտված երիտասարդների մոտ սրտանոթային հիվանդությունների քանակի աճը։ Նախ եւ առաջ այն բոլոր գործոնները, որ ես նշեցի, այդ գործոնների տարածվածությամբ երիտասարդության շրջանում։ Դա առաջինը ծխելն է, ստրեսներն է, ոչ ճիշտ ապրելաձևով ապրելն է։ Երկրորդը, մենք ունեցանք որոշակի վատ շրջան, դա 90-ական թվականներն են, երբ այդ սերունդը, 90-ականների մանկություն ունեցած, պատանեկություն ունեցած սերունդը արդեն հասունացել է և այդ բոլորը հիմա արտահայտվում է։ Այդ պատճառով վերջին ժամանակները հազվադեպ չեն, թեկուզ մեր պրակտիկայում, մեր կլինիկայի պրակտիկայում այն դեպքերը, երբ սրտամկանի ինֆարկտով հիվանդանում են 20-ից 30, 30-ից 40 տարեկան անձինք։ Իսկ ամենա երիտասարդ պացիենտը, որ ունեցել է, քանի տարեկան է եղել։ Ես հիմա կարող եմ հիշել հիվանդի, որ ուղղել է 23 տարեկան սրտամկանի ինֆարկտով, 18 տարեկան հիվանդ, որ ունեցել է սուր կորոնար համախտանիշ, այսինքն էլի անկայուն ստենոկարդիա կամ նախաինֆարկտային այսպես վիճակ, ունեցել են հղի կին 28 տարեկանում։ Իսկ հայերին ստենդավորումը ցուցված է։ Գիտեք, դա որոշում է անատական ձևով, այսինքն դա կախված է պտուղի վիճակից, կախված է ժամկետներից պտուղ հղիության, կախված է հիվանդի ընդունման ժամկետներից, ինչքան է անցել սրտամկանի ինֆարկտի սկզբից հետո։ Եվ այս բոլորը համադրելով մենք կարակայացնում ենք որոշում, այսինքն օգնել մորը, քիչ վնասելով երեխային պտղին։ Սա հազվադեպ երևույթ է, երբ անհրաժեշտ է լինում հղի կնոջը կատարել ստենտավորում կամ կորոնարո անգիոգրաֆիկ հետազոտություն, թեկուզ ճշտելու համար ախտորոշումը կամ ստենտավորման անհրաժեշտությունը։ Սա հազվադեպ երևույթ է պրակտիկային, բայց նման երևույթ, նման դեպք մենք ունեցել ենք և ես նորից ասեմ, 28 տարեկան կնոջ մոտ ախտորոշվել է։ Այսինքն ստենդավորումը որպես այդպիսին պահանջում է նաև անհատական մոտեցում այստեղ։ Իսկ ո՞ւմ է հակացուցված ստենդավորումը ընդհանրապես։ Դրեք, եկեք այդպես չասենք, ստենդավորում կատարվում է ըստ հստակ ցուցումների, այսինքն դա սուր սրտամկանի ինֆարկտ կամ սուր վիճակ, դեռևս ինֆարկտի չհասած, երբ որ պետք է շտապ բացել սրտամկանը սնուցող անոթը, այնուհետև մի շարք այլ դեպքերում, երբ հնարավոր չէ դեղորայքով հասնել հիվանդության խորացման կանխման, կանխել հիվանդության խորացումը, նման դեպքերում իհարկե կատարում է ստենտավորում, բայց ես չեմ ուզում, որ մենք այն տպավորությունը ստանանք, որ ստենտավորումը դա, կամ ստենտավորում ենք և բուժում ենք հիվանդին, կամ չենք ստենտավորում, հիվանդը չի բուժում։ Ստենտավորումը դա բուժման տարբերակներից մեկն է, շատ հզոր, շատ էֆեկտիվ, նորագույն, բայց դրա հետ միայն ժամանակ կան բուժման այլ կոնսերվատիվ և այլ վիրաբուժական մեթոդներ։ Այսինքն ստենտավորումը դա այլ ընտրանքային բուժում է։ Ստենտավորումը դա նորագույն և էֆեկտիվ բուժում է ըստ իր ցուցումների, այսինքն եթե կան համապատասխան բժշկական ցուցումները, իմ նշած քիչ առաջ ես նշեցի, այդ դեպքում իհարկե գերադասելի և անհրաժեշտ է կատարել ստենտավորում։ Իսկ հակացուցումների մասին ինչ կասեք։ Հակացուցումները բազմաթիվ են, դա բժշկական հարց է և հիմա ես թվարկեմ բոլոր հակացուցումները, դա կարծում եմ տեղին չի լինի։ Հակացուցումների մեջ են այն հիվանդությունները, ուղեկցող տարբեր հիվանդություններ, որոնք կարող են խորանալ ստենտավորման արդյունքում և բերել հիվանդի վիճակի առավել վատացման, այսինքն մենք օգնելով հիվանդին սրտամկանի ինֆարկտը կանխելով կամ բուժելով, մենք կարող ենք հասցնել նրան վնաս այլ օրգանների առումով, նախ և առաջ դա։ Երկրորդը հիվանդի ընդհանուր վիճակը, հիվանդը կարող է լինել այնպիսի վիճակում, որ ստենտավորման ժամանակ կարող առաջանալ հիվանդության վատացում, խորացում սրտի պատճառով, երբ որ սիրտը շատ ուժած է լինում, կարող է գործողության ընթացքում, քանի որ դա միջամտություն է և որոշակի ռիսկ է պարունակում, գործողության ընթացքում կարող է առաջանալ սուր վիճակ և հիվանդին մենք կարող ենք կորցնել։ Այդ պատճառով միշտ կատարվում է ըստ ցուցումների և գնահատվում է տվյալ հիվանդի վիճակը տվյալ պահին, այլ ոչ թե ընդհանրապես։ Յուրաքանչյուր հիվանդի համար պետք է ունենալ անհատական մոտեցում,
նկատի ունենալով ստենտավորման համար եղած ներկայիս բժշկական ցուցումները։ Լավ, մարդկանց, ում հակացուցված է ստենտավորումը, ինչ է առաջարկվում այս դեպքում, որպեսզի փրկել նրանց կյանքը։ Ստենտավորման ժամանակ օգտագործվում է հատուկ կոնտրաստ նյութ, գունավորող նյութ, որը ռենտգեն հետազոտության ժամանակ ցույց է տալիս անոթները։ Եվ որոշ մարդկանց մոտ կա ալերգիա, յոդ պարունակող նյութ է դա, եւ որոշ մարդկանց մոտ կա ալերգիա այս յոդի նկատմամբ եւ հետեւաբար նաեւ այդ նյութի նկատմամբ, եւ նրանց ստենտավորում կամ ընդհանրապես կորոնարոգրաֆիկ հետազոտություն, ինվազիվ հետազոտություն կատարելը հակացուցված է։ Կարող ենք մենք ալերգիկ վիճակ ունենալ եւ կորցնել հիվանդին։ Նման դեպքերում իհարկե մենք միայն կոնսերվատիվ, այսինքն դեղորայքային բուժման ճանապարհով ենք գնում։ Այսօր սիրտանոթային հիվանդությունների ժամանակ առաջին օգնությունը որպես այդպիսին շտապօգնությունն է։ Արդյոք պատրաստ են այսօր շտապօգնության բժիշկները ցուցաբերել ճշգրիտ մոտեցում հիվանդին։ Հիմնականում շտապօգնության ծառայությունում աշխատում են գիտակից պատրաստված բժիշկներ, եւ վերջին ժամանակները համալրվել են երիտասարդ կադրերով, որոնք պրոֆեսիոնալ են եւ թերապետում են իրենց մասնագիտությանը եւ միաժամանակ կարող են ցուցաբերել օպերատիվ օգնություն։ Իհարկե կան նաև դեպքեր, երբ շտապօգնության գործողությունների պատճառով այս կամ այն ձևով հապաղում են կամ ճիշտ չի ախտորոշվում, կամ դա բժշկություն է կարող ելնել, բայց մեծ հաշվով իհարկե շտապօգնությունը կատարում է իր դերը կատարում։ Այսօր Հայաստանում բազմաթիվ են գովազդվող կենտրոնները, որոնք համալրված են այս կամ այն նորագույն սարքավորումներով, իսկ մասնագետների պակաս ունենք։ Պետք է նշեմ, որ վերջին տարիներին, երևի 5-10 տարվա ընթացքում, մեր սրտաբանների բանակը համալրվել են մասնագետներով, որոնք տիրապետում են տարբեր բուժման այդ ինվազիվ մեթոդների, տարբեր մեթոդների, եւ կատարում են եւ նաեւ ընթարցակվում է, ըստ դրա նաեւ ընթարցակվում է կատարվող միջամտությունների, այսինքն վիրահատությունների ցանկը, տեսականին, այսպես ասած։ Ներկայումս մեր կենտրոնում կատարվում է այդ նույն ստենտավորման վիրահատությունները այլ օրգանների վրա։ Պատրաստի չէ, որ նման խնդիր լինի միայն սրտի, դա կարող է լինել նաև ուղեղում, երբ ուղի անոթների հետ կապված խնդիրը առաջանում, կարող է լինել երիկաներում, կարող է լինել այլ օրգաներում, եւ նման միջամտություն, նմանատիպ նույն սկզբունքով կատարում է այդ օրգաներում եւս, եւ վերջին մի քանի տարիների ընթացքում մեզ մոտ ներդրվել են այդ վիրատական մեթոդները եւ հաջողությամբ կատարում են, եւ այժմ մեր անգիոգրաֆիկ ծառայությունը զուտ միայն սրտով չի զբաղվում, նրա պրոֆիլը, նրա մասշտաբները ավելի են լայնացել։ Ավելին, նույնիսկ կատարվում է գինեկոլոգիական օրգաների, առաջին հերթին արգանդի միոմայի ուռուցքի, բարորակ ուռուցքների այդ ներանոթային միջամտություն, որի հետևանքով առանց բաց վիրահատության այդ միոմայի չափերը փոքրանում են եւ հիվանդը այդ եղանակով բուժում է առանձնապես տրավմա չունենալով։ Որպես բժիշկ, կարծում եք այն կարծիքը, որ ցանկացած հիվանդությունը ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել, իսկ մեր երկրում որպես կանխարգելիչ միջոցներ ինչ մեթոդներ են կիրառվում տվյալ խնդրի հետ կապված։ Նախ եւ առաջ շատ մեծ առաջադիմություն է, որ մեր պոլիկլինիկական ծառայությունը հզորացել է եւ դարձել է անվճար։ Դա շատ կարեւոր քայլ է վերջին տասնամյակում, վերջին տարիներին, որովհետեւ արդեն հիվանդները, որոնք նախկինում չէին դիմում բժշկի անվճարունակ լինելու պատճառով, ներկայումս կարող են ազատ դիմել բժշկի եւ ախտորոշվել առաջնային օղակում։ Մի հիվանդը ուղարկվում է անհրաժեշտության դեպքում ստացիոնար բուժման։ Մենք սովորաբար դիմում ենք բժշկի, երբ որ հիվանդությունը արդեն խորանում է։ Բուժումը բնականաբար դառնում է ավելի դժվար։ Այդ պատճառով ես միշտ խորհուրդ եմ տալիս եւ կոչ եմ անում բոլորին, ովքեր ունենում են այս կամ այն նշանները եւ կասկածները, որ իրենց մոտ կա սրտանոթային որևէ հիվանդություն, անպայման դիմել գոնե պոլիկլինիկական ծառայություն։ Շռայլ լինելը վատ բան չէ, բայց առողջության հարցում ավելորդ շռայլությունը կարող է անդառնալի հետևանքներ թողնել։ Հետևեք ձեր առողջությանը, ավելի ուշադիր եղեք ձեր բիոռիթմին, որպեսզի երկար ապրեք։ Այսքանով մեր զրույցը մոտեցավ իր ավարտին, սակայն այն դուք կարող եք դիտել ինչպես մեր Facebook-յան եւ YouTube-յան պաշտոնական էջերում, այնպես էլ 21tv.am, media.mol.am, asekos.am, blognews.am եւ orer.am կայքերում։ Եթերում բիոռիթմներ կհանդիպենք։